Բարևարգելի հեռուստադիտող, մեր ինֆորմ հաղորդաշարի հերթական թողարկումն է եթերում եւ այսօր մենք զրուցելու ենք սորիատիկ հիվանդության մասին, աուտոիմուն ժառանգական ծագում ունեցող հիվանդություն, որը ոչ միայն արտաքին տեսքն է հաղթահարում եւ մարդու կյանքի որակի ինքնազգացողության, ինքնավստահության վրա ունենում բացասական, խիստ բացասական ազդեցություն, այլև իհարկե այն ուղեկցվում է տարատեսակ ներքին խնդիրներով։ Բուժման մեթոդներ, որպես այդպիսի նշվում է բժշկական գրականության մեջ, որ դեռևս հայտնաբերված չի, այսինքն այս հիվանդությունը կարող է ունենալ քրոնիկ սրացման շրջաններ եւ ունենալ դադարի շրջաններ։ Այսօր ես փորձելու եմ ոչ միայն ներկայացնել այս հիվանդության ընթացքը, բուժման մեթոդները եւ ընդհանրապես այս հիվանդության մասին հետաքրքիր ինֆորմացիա, այլև կապ եմ հաստատելու հեռավոր Թաթարստանում գտնվող մեր հայրենակցի հետ, ով արդեն ունի հաջող բուժման փորձ եւ նաեւ համարձակներից մեկն է, որ կարողացել է մեզ եւ ցույց տալ իր ձեռքերի դրական տեղաշարժի բուժումից հետո վիճակը եւ նաեւ խոսել այս մասին բարձրաձայն, քանի որ մենք շատ ունենք դրական փորձեր, սակայն նրանցից քչերն են, որ ցանկանան տեսախցիկի առջև ներկայացնել իրենց իրական հիվանդության դրական պատկերը։ Իհարկե, գոհունակությունը հրաշալի փաստ է, սակայն այն ձեզ ներկայացնելը փաստի մեկ այլ տեսակ է։ Եվ այսպես հարգելի հեռուստադիտող, հիմա մի փոքրիկ ինֆորմացիա լսեք ափսորիազ հիվանդության մասին, որից հետո իհարկե մենք կմիանանք մեր հայրենակցի հետ։ Սորիազի առաջացման պատճառը դեռևս լիովին պարզված չէ։ Ենթադրվում է, որ սա իմունային համակարգի խնդիր է, երբ վարակի դեմ պայքարող բջիջները, մասնավորապես արյան սպիտակ բջիջները, T լիմֆոցիտներ եւ նեյտրոֆիլներ սխալմամբ հարձակվում են մաշկի առողջ բջիջների վրա։ Հետազոտողները կարծում են, որ ինչպես գենետիկան, այնպես էլ շրջակա միջավայրի գործոնները դեր են խաղում այս հիվանդության զարգացման գործում։ Հիվանդությունը վարակիչ չէ։ Սորիազի ամենատարածված տեսակի դեպքում, որը հայտնի է որպես վահանիկային կամ վուլգար ψորիազ կամ թեփատու որքին, բջիջների արագ նորացումը հանգեցնում է չոր թեփուկավոր բծերի։ Դեպքերի մոտ 1/3-ը սկսվում է մանկական տարիքում։ Այս գործոնները կարող են մեծացնել հիվանդության զարգացման վտանգը։ Ψորիազի տրիգերները կամ հրահրիչ գործոնները։ Բազմաթիվ մարդիկ, ովքեր հակված են ψորիազ ունենալուն, կարող են տարիներ շարունակ զերծ մնալ ախտանիշներից, քանի որ դեռ հիվանդությունը չի հրահրվել շրջակա միջավայրի որոշ գործոնով։ Ψորիազի տարածված դրդապատճառները հիմնականում ներառում են վարակներ, ինչպիսիք են ստրեպտոկոկային կոկորդը կամ մաշկի վարակները, եղանակ, հատկապես ցուրտ, չոր պայմանները, մաշկի վնասվածք, ինչպիսին է կտրվածքը, քերծվածքը, միջատի խայտոցը կամ ուժեղ արևայրուքը, ծխելը նույնպես, ինչպես նաև երկրորդային ծխելու ազդեցությունը հրահրիչ գործոններից են։ Որոշ տեղամիջոցներ՝ ներառյալ լիթիումը, բարձր արյան ճնշման դեղերը, ինտերֆերոնները, տետրացիկլինը, ոչ ստերոիդ հակաբորբոքայինները եւ հակամալարիային դեղերը, պատվաստանյութերը, ինչպես օրինակ գրիպի դեմ ներառյալ։ Հոգեկան սթրեսը, որը առաջանում է, երբ անհատը կարծում է, որ պահանջմունքները գերազանցում են դրանց բավարարելու ունակությունները կամ կարողությունները։ Ընտանեկան պատմությունը, անամնեզը նույնպես կարևոր է։ Ψորիազը հաճախ ընթանում է ընտանիքներում։ Ծնողներից որևէ մեկի ψորիազով հիվանդանալը մեծացնում է այդ հիվանդությամբ երեխայի հիվանդանալու ռիսկը։ Մետաբոլիկ համախտանիշը, այսինքն գիրությունը, բարձր արյան ճնշումը, դիաբետը, այս ամենը կապված են ψորիազի հետ։ Այս հիվանդության դեպքում կարող են առաջանալ նաև վահանիկներ, սովորաբար արմունկների, ծնկների, ցալքերի հատվածում։ Ψորիազը կարող է ախտահարել մաշկի ցանկացած հատված, նույնիսկ գլխամաշկը, ափերը եւ սեռական օրգանների արտաքին մակերեսը։ Սա քրոնիկ հիվանդություն է, որը կարող է առաջանալ ինքնաբերաբար։ Նշենք նաև, որ այն շատ դժվարությամբ է բուժվում, քանի որ բուժումից հետո կարող է կրկնվել։ Ψորիազի բուժումը բավականին բարդ է, նույնիսկ թվում է անհնարին, սակայն որոշ մարդկանց դա իսկապես հաջողվում է։ Հիվանդությունը վատացնում է հիվանդի կյանքի որակը, երբեմն արտահայտվում է հոգեբանական, ֆիզիկական անհարմարությամբ։ Մշտական քորը, նույնիսկ ցավը շատ մեծ բարդություններ են առաջացնում հիվանդի կյանքում։ Վահանիկների առկայությունը նաև թույլ չի տալիս հիվանդին զբաղվել սպորտով կամ ֆիզիկական աշխատանքներ կատարել։ Ψորիազի ծանրության աստիճանները 3-ն են, թեթև, որի դեպքում ախտահարված է մաշկի մոտ 3%-ը, միջին, երբ ախտահարված է 3-ից 10%-ը, և ծանր, որի դեպքում ախտահարված է մաշկի 10%-ից ավելին և գրեթե 90%-ը։ Իդեպ հիվանդության պատճառ կարող է դառնալ նաև օճարի հաճախակի օգտագործումը։ Այո, անորակ օճարը, մշտական աշխատանքը կենցաղային քիմիայի հետ, որևէ բանի հետ մաշկի շփումը շատ չոր, մաշկի դեպքում հատկապես ալերգիաները
նույնպես կարող են հրահրել ψորիազի առաջացմանը։ Ինչ վերաբերվում է ψորիազին, ապա այս պարագայում օրգանիզմում արդեն իսկ ընթանում են քրոնիկ բորբոքային գործընթացներ, երբ ավելորդ քաշի պարագայում ավելանում է նաև ճարպային հիմքով առաջացած բորբոքման գործոնը։ Վնասակար ճարպերով հագեցած սննդի ցանկին Լայպցիգի համալսարանի գիտնականները դասում են նաև խմորեղենը, միսը, երշիկեղենը, համբուրգերները, կարտոֆիլ ֆրին եւ այլն։ Միևնույն ժամանակ պետք է նշել, որ չհագեցած ճարպաթթուներով հարուստ սնունդը ընդհակառակը դրական ազդեցություն կարող են ունենալ հիվանդության ընթացքի եւ ողջ օրգանիզմի վրա։ Այդպիսի սննդամթերքների շարքը հագեցած է օմեգա 3 ճարպաթթվով, որը ունի հզոր հակաբորբոքային ազդեցություն եւ հիմնականում պարունակվում է ճարպային ձկնատեսակներում՝ սովատառեխ, սկումբրիա, սաղմոն։ Լայպցիգի գիտնականները մտադիր են շարունակել իրենց հետազոտությունները այս ոլորտում։Ես դեր գնաց եմ բուժվել Ռուսաստանում։ Ոչ մի բան օգուտ չտեղը։ Բուժման ընթացքում օգուտ տալիս էր, բայց հետո չէ։ Միանգամից սովորեց։ Հետո կատնվեցին Երևան, առասես բժշկական կենտրոն։ Չէին ուզում սկզբից վերցնեն ինձ, որպես բուժման։ Ես ուզում էի Հայաստան գալ։ Ինձ ասեց, որ կարանք չերես օնլայն։ Նու, եղեն ուղարկենք, բուժվեք, բայց եթե տեղերը ընդունել եք, հիմա չենք ուզում վերցնենք ձեզ։ Շատ ուժեղ դեպքն է։ Հետո էլի զանգեցի մի քանի անգամ, համոզեցի, որ սենց ասաց։ Սկսեցի, որ վերջին հույսս է, էլի գործենք դենանք, անձավ, չէ։ Սենց խոսացինք, պայմանավորվեցինք ժումները, ու արդյունքը եղավ։ Նաև ունեցել եմ ψորիազի արտրիտ, բուժում եմ մի ամիս ու կեսից սկսեց արդեն արդյունքը ցույց տալը։ Սա նորմալ է։ Սա հիմա նորմալ գլատի, սա սենց տարածված է, սենց։ Հետո բուժում եմ բոլոր ψորիազ հիվանդներին, ով ուզում է բուժվել, թող դիմել առասպես բժշկական կենտրոն։ Հաջողություն։ Գերմանացի հետազոտողները համոզված են, որ ավելորդ քաշով տարապող անձանց մոտ դրսևորվում են ψորիազի ավելի ծանր ձևերը, ինչը եւ հիմք է տալիս նրանց փաստելու, որ ճարպային սնունդը վատթարացնում է այս հիվանդությամբ տարապողների վիճակը։ Նուրբ եւ չոր մաշկ ունեցողների մոտ այս հիվանդությունը ավելի հաճախ է նկատվում, հատկապես կանանց շրջանում։ Յուղոտ եւ խոնավ մաշկի դեպքում ψորիազի առաջացման հավանականությունը շատ ավելի ցածր է։ Սա է պատճառը, որ հարկավոր է խոնավեցնել չոր մաշկը եւ խուսափել կոպիտ, ճիլոպի եւ մարմնի սկրաբի գործածությունից, քանի որ դրանք հերցվածքներ են առաջացնում, վնասելով մաշկի պաշտպանիչ շերտը։ Վարակի ախտորոշումը բարդ չէ, քանի որ ψորիազով ախտահարված մաշկը կարելի է տարբերել նույնիսկ անձեն աչքով։ Ψորիազի ախտորոշման համար հատուկ պրոցեդուրաներ գոյություն չունեն, սակայն դրա ակտիվացման դեպքում արյան մեջ կարող են նկատվել շեղումներ, որոնք վկայում են օրգանիզմում տեղի ունեցող բորբոքային գործընթացների մասին։ Ψորիազի դեմ դեղամիջոցները բազմազան են, սակայն դրանք հարկավոր է ընդունել միայն մաշկաբանի հետ խորհրդակցելուց հետո։ Գոյություն ունեն մոտավորապես 3000-ից ավելի մաշկային հիվանդություններ։ Ծագումով կարող են լինել ալերգիկ, սնկային, բակտերիալ, պարազիտար, վիրուսային ծագման, աուտոիմուն, ներքին, հորմոնալ խնդիրներով պայմանավորված մաշկային հիվանդություններ։ Որոշ մաշկային հիվանդություններ վերջնական չեն բուժվում, օրինակ ψորիազը, էկզեման, նեյրոդերմիտը, սկլերոդերմիան, վիտիլիգոն եւ այլն։ Մաշկի սնկախտի բուժումը, օրինակ, միջինում 2-ից 4 շաբաթ է։
Ես մեկ անգամ եւս նշեմ ամենակարևոր փաստը։ Բարացել բժշկական կենտրոնում խոստանում են ոչ միայն կարգավորել այն խնդիրը, որը ձեզ անլուծելի է թվում, դա ափսորիազն է, այլև ոչ դրական արդյունք ունենալու դեպքում նրանք հավաստիացնում են, որ կվերադարձնեն հաճախորդների, պացիենտների գումարը։ Նշեմ, որ կենտրոնում բացառապես բուժում են բնական միջոցներով եւ հարակից ախտահարումներ օրգանիզմում այս դեպքում բացառվում են։ Այսքան այսօրվա համար, դուք շարունակեք հետևել Medinform-ի հետագա թողարկումներին եւ այնտեղ կարող եք գտնել ձեզ համար շատ օգտակար հարցերի պատասխաններ։ Կհանդիպենք։